Корни Кристаллайн Амовджур Патмаканах Пюриц. Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ։ Փորձենք այսօր համապարփակ ձևով տալ տեղեկատվություն առաջիկայում մեր վարվող քաղաքականության վերաբերյալ, ինչպես է պատվաստումային գործընթացը սկսվելու ու ովքեր են ընդգրկվելու այս գործընթացում և պատասխանենք ձեր հուզող հարցերին։ Նախ ես կարճ կփորձեմ ներկայացնել կորոնավիրուսային հիվանդությամբ պայմանավորված իրավիճակը, համաճարակային իրավիճակը, որպեսզի լավ պատկերացնենք, թե ինչ ունենք և թե ինչքան կարևոր է պատվաստումները առաջիկայումս փոխելու այն տենդենսը, ինչ որ կա, և ի վերջո հույս ունենալու բնականոն կյանքին վերադառնալուն։ Եվ այսպիսով, ուրեմն, երեկվա դրությամբ գրանցվել է գրանցված դրական թեստերի թիվը 510 է։ Ես նշեմ, որ մենք ընթացքում ունենք, ուրեմն, այսպես 1-2 շաբաթների ընթացքում ունենք կայուն լարված իրավիճակ և պահպանվում են այն, ուրեմն, թվերը, ինչ որ գրանցվել են դրա նախորդ շաբաթվա ընթացքում, այսինքն նվազում դեռ չունենք թվերի, հիվանդացության նվազում չունենք, միանշանակ իհարկե կարևոր է, որ ունենք կայունացում, բայց պետք է ասել, որ այն դրական արդյունքները, դրական թեստերի արդյունքները, որոնք որ գրանցվում են, դրանց մեջ, ուրեմն, հոսպիտալացման կարիք ունեցող պացիենտների համամասնությունը բավական մեծ է, ինչը նշանակում է, որ պայմանավորված մի շարք հանգամանքներով անձինք ավելի ծանր են տանում հիվանդությունը, և այս պահին մենք ունենք ծավալված 2600 մոտ մահճակալ, որոնք անընդհատ այսպես, ուրեմն, ավելացվում են, բայց ինչպես հասկանում եք, այս ռեսուրսը անսահման չէ, և մենք առաջիկայում, ուրեմն, ևս էլի ունենք մի փոքր հնարավորություն ավելացնելու, բայց պիտի ամեն ինչ անենք, որ դրսում մնացած պացիենտներ չունենանք։ Նորից նշեմ, որ հիվանդացությունը ունի բավական այսպեսի անկանխատեսելի ընթացք, և ինչքան էլ որ բժշկական օգնությունը տրամադրվի, ինչքան էլ որ մեր մահճակալային ֆոնդը, առողջապահական համակարգը իր բոլոր ռեսուրսների գերլարումով սպասարկի պացիենտներին, այնուամենայնիվ մենք ունենք ծայրահեղ ծանր ընթացքի բավական այսպես համամասնություն, և զգոնությունը հիվանդության նկատմամբ վերաբերմունքը միանշանակ պետք է լինի բավական լուրջ։ Այս փաստը շատ կարևոր է, և սրանով է պայմանավորված նաև մեր երկրում պատվաստման գործընթացի ճիշտ կազմակերպման, ճիշտ ընթացքի, ուրեմն, կարևորությունը, և ի վերջո, անգամ եթե մեր երիտասարդները անձինք վարակվելու պարագայում այսպես հույս ունեն բավական թեթև անցկացնելու, բայց միևնույնն է, պիտի հասկանանք, որ այն բավական լուրջ հիվանդություն է, թողնում է բավական այսպես առողջության վրա նաև առողջանալուց հետո դեռ հլը շատ չուսումնասիրված հետևանքներ, և նորից պիտի շեշտեմ, որ պատվաստումը այն կարևոր միջոցառումն է, որը պիտի կանխարգելի և օգնի, որ մենք ի վերջո այս համավարակի, համաճարակի էջը փակված համարենք մի որոշ ժամանակ հետո։ Ուրեմն, սա կապված կորոնավիրուսային հիվանդացության այս պահին արկավիճակի հետ։ Հիմա ներկայացնեմ կարճ, ուրեմն, պատվաստումանյութերի ձեռքբերման և պատվաստման գործընթացի հետ կազմակերպման աշխատանքները։ Ուրեմն, բազմիցս ներկայացրել եմ, որ Հայաստանը երկու ուղղությունով է աշխատում, մեկը դա
միջազգային հարթակի COVAX Facility-ի միջոցով ուրեմն տանում է բանակցություններ, ունի շրջանակային պայմանագիր, որի ուրեմն շրջանակներում կնքում է առանձին արտադրողների հետ արդեն պայմանագրել։ Եվ այս հարթակի միջոցով մեր առաջին կնքված պայմանագիրը AstraZeneca-ի արտադրության պատվաստանյութի ձեռքբերումն էր։ Նշեմ, որ այս պահին մենք արդեն ավարտական փուլին ենք հասցնում նաև Novavax պատվաստանյութի ձեռքբերումը, եւս այս շրջանակներում կնքվելիք եւ ելի կլինեն առաջարկներ, որոնք կդիտարկվեն եւ որոշում կկայացվի հետագա ձեռքբերումների առումով։ Բացի դրանից, իհարկե, մենք վարում ենք երկկողմանի ուրեմն բանակցություններ եւ ունենք երկկողմանի պայմանագրեր նախ եւ առաջ Ռուսաստանի Դաշնության հետ։ Արդեն իսկ կնքված մեր պայմանագրի արդյունքում Հայաստանը ժամանել 15,000 դեղաչափը, որը նախատեսված է 7,500 հոգու համար, եւ պիտի շարունակաբար այսպես խմբականակներ պայմանագրեր կնքվեն եւ եւս ժամանեն։ Մենք ամեն ինչ անում ենք եւ մեր ռուս գործընկերների հետ այսպես ակտիվ աշխատանքային կապի մեջ ենք եւ հույս ունենք, որ այս ուղղությամբ եվս առաջիկայում կկնքվեն նոր խմբականակների համաձայնագրերը եւ մենք կունենանք նոր ներմուծումներ։ Բացի դրանից, ուրեմն մենք նաեւ Չինաստանից ունենք, Չինաստանի կառավարության կողմից ունենք այսպես արդեն նախնական համաձայնություն Հայաստանին որպես ուրեմն դոնորության, այսպես դոնորության շրջանակներում տրամադրվելիք պատվաստանյութ, որը առաջիկայում եւս կժամանի Հայաստան, այսինքն ունենալու ենք մի շարք տարբերակներ, որոնք պիտի օգտագործվեն մեր երկրում։ Նախորդ շաբաթ մեր մասնագիտական խորհրդի ուրեմն կայացրած աշխատանքային հանդիպումների արդյունքում որոշմամբ մենք մեկնարկելիս պատվաստանյութի օգտագործումը առաջնորդվենք հետևյալ քաղաքականությամբ։ Գիտեք, որ կապված վերջին ուրեմն AstraZeneca-ի պատվաստանյութի օգտագործման ցուցումներում որոշակի փոփոխություններ են կատարվել եւ լրացուցիչ ապահովության եւ անվտանգության համար կիրառվել է տարիքային սահմանափակում։ Մենք եւս մանրակրկիտ ծևով նայել ենք, ուսումնասիրել ենք բոլոր մասնագիտական կառույցների կողմից տրված եզրակացությունները եւ որոշում կայացրեցինք, որ AstraZeneca-ով պատվաստման համար եւս կսահմանենք տարիքային շեմ 55 տարեկանից կիրականացնենք միայն բարձր քաղաքացիների համար։ Եվ այսպես ես ներկայացնեմ, ուրեմն 65, մեկ գիտեք ռիսկի խմբերը, բազմիցս նշել ենք, առաջին ռիսկի խումբը դա 65 տարեկան եւ բարձր տարիքի քաղաքացիներն են, բուժաշխատողներ արդեն իսկ կսահմանենք 55-ից բարձր, քրոնիկ հիվանդներ եւս 55-ից բարձր, և սոցիալական խնամքի կենտրոնների ուրեմն բնակիչներ եւ աշխատակիցներ եւս 55-ից բարձր։ Սպուտնիկ V պատվաստանյութի ուրեմն օգտագործման ցուցումներում մենք այս պահին, քանի որ դեռ խմբականակը սահմանափակ ենք, սահմանել ենք հետեւյալ խմբերը։ Բուժաշխատողներ 18-ից 54 տարեկան անձինք, քրոնիկ հիվանդներ եւս մինչեւ 54 տարեկան, սոցիալական խնամքի կենտրոնի բնակիչներ եւ աշխատակիցներ եւս մինչեւ 55 տարեկան։ Այս ուրեմն ցուցումները միանշանակ կվերանայվեն ժամանակի ընթացքում, երբ որ մենք կունենանք նոր խմբականակները Սպուտնիկ-V-ի եւ միանշանակ 65-ից բարձր քաղաքացիները եւս կպատվաստվեն Սպուտնիկ-V-ով։ Սպուտնիկ-V-ով սալ արդեն այո, տենց լինում ա ֆիքսվում ա սխալը։ Ինչու՞ն էր նպատակը նման բաժանման։ Նախ, որպեսզի բուժաշխատողների համար լինի հստակ եւ հասկանալի չափորոշիչները եւ մարդիկ չունենան տարընկալումներ, թե ում որ պատվաստանյութ
քանի որ առաջնահերթություն է հնարավորինս շատ անձանց պատվաստել եւ հնարավորություն տալ ուրեմն հիվանդանալուց զերծ մնալու, իսկ անգամ հիվանդանալու պարագայում այն թեթև ընթացքով տանելու համար մենք այսպիսի քաղաքականություն ենք որդեգրել։ Շնորհակալություն այսքանը, խնդրեմ